այցելեցինք թանգարաններից մեկը, որտեղ երաժշտական գործիքներն են եւ ադրբեջանցիներից մեկը ասաց, որ խորհրդային շրջանում գրեթե բոլոր քամանչիստները, ասենք քամանչայի վերով խաղացող երաժիշտները հայեր էին էթնիկ ու իրենց մոտ նաեւ երաժշտական գործիքների պատրաստողները Բաքուն հիմնականում հայեր էին եւ այլն, ավելի հին շրջանից մենք գիտենք, որ աշուղների մեծ մասը հայ, նաեւ ադրբեջաներեն էր երգում եւ իրենք քանակով ավելի շատ էին, քան նույնիսկ ադրբեջանցիները, այսինքն մենք ահագին կապեր ենք ունեցել, որ նաեւ հիմա վեճերի առիթ է այդ խոհանոցը, երաժշտությունը եւ այլն, որ շատ անմարդկային ձևով ոչնչացրել ենք ու հիմա դիտարկում ենք միմյանց որպես ոչ մի կապ չունեցող ինչ-որ հասարակություններ, բայց այդ հիմքի վրա կարելի է փորձել կառուցել այլ հարաբերություններ, 120 տարի իրար սպանելով, տեղահանելով, ասենք այդ մարդկային կերպարից զրկելով, միայն սպառնալիք ընկալելով, մենք ինչի հասանք